Այսօր աշխարհը դրանով ուրախանում է, դրանով հպարտանում է։ Այսինքն նա ասում է, որ էս ինչ անձնավորությունը իմ ամրոցն է, էս ինչ անձնավորությունը իմ կրիշն է, իմ թիկունքն է, էս ինչ անձնավորությանը ես ապավինում եմ, վստահում եմ, կրտնում եմ։ Բայց Աստծո խոսքն ասում է, որ այդ բոլոր դրանք, ումը որ դու ապավինում ես, դրանք քո թշնամիներն են։ Դրանցից օրհնություն չի գալիս, եղբայրներ, քույրեր։ Այսօր Աստված այդ մարդկանց, որոնք որ խոցվել են հակառակորդի նետերից, ես լրիվ հոգով տեսնում եմ եւ հասկանում եմ, որ Աստված այդ մարդկանց այսպես ասում. դու դուրս ես եկել բարձրյալի ծածկոցի տակից, դրա պատճառով նետերը խոցել են քեզ, սիրելի հոգի։ Եվ Աստված այսօր քեզ հրավիրում է նորից բարձրյալի ծածկոցի տակ։ Հրավիրում է ոչ թե որ քեզի թողի խոցված եւ վիրավորված, հրավիրում է որպեսզի քո վերքերի վրա ձեթ եւ գինի դնի։